Եթե պատարագմատ ու ցես զոհասեղանին եւ այդտեղ հիշես, որ եղբայրդ քո հանդեպ խեթ ունի, պատարագդ զոհասեղանի առաջ թող, նախ գնահաշտվիր եղբորդ հետ եւ ապա եկ ու պատարագդ մատուցիր։ Այս խոսքով հայտնում է իր բարերարության մեծությունը, որովհետև իրեն մատուցվող պաշտամունքը խափանել է տալիս ընկերոջ հանդեպ սիրո պատճառով, իմանալով, որ եղբորը թաշտվելը աստծո մատուցված զոհ է։ Բայց ինչու է զոհասեղանից հետ ուղարկում? Որովհետև սա սատանայի խորաման քնարքներից է, որ մարդկանց դրդում է միմյանց հետ գժտվելու, և ապա նախքան զոհի մատուցումը նրանց միտքը պաշարում ընդհարմական մոռացմամբ, որպեսզի չհաշտվեն, իսկ զոհի մատուցման ժամանակ հիշել է տալիս, որպեսզի խղճախայթությամբ մատուցեն։ Ուստի ծածկագետ Աստված, ով գիտի սատանայի մեքենայությունները, զոհասեղանից հետ ուղարկելով այդ երեք չարիքները խափանում է։ Նաև զոհասեղանի հիշատակմամբ երկյուղ են շնչում, սովորեցնելու համար, որ նախ պետք էր հաշտվել։ Իսկ այժմ, որ թշնամությունը պահում ես, զոհասեղանը չի ընդունի պատարագը։ Ուստի գժտվածը այս երկյուղից հարկադրված կգա համաձայնության և հաշտության երկու պատճառով։ Նախ, որովհետև Աստված սերը նախընտրում է պատարագից, և երկրորդ, անհնար է, որ Աստված չհավանի պատարագը, երբ այն մատուցողը հաշտվում է, որովհետև երբ հաշտվում է եղբոր հետ, Աստված էլ նրա հետ է հաշտվում։ Ուստի և ասում է. «Գնա նախ հաշտվիր, և ապա պատարագը մատուցիր»։ Խեթի մասին Տերը չի ավելացնում, թե այն արդյոք իրավացի պատճառով է, թե անհիմն, այլ ինչ պատճառով էլ որ լինի։ Եվ չի ասում, թե դու խեթ ունես եղբոր հանդեպ, այլ թե նա քո հանդեպ։ Ինչպես որ Տերն է խաչի սեղանի վրա իր մարմնի պատարագը մատուցելուց առաջ հաշտվեց հրեա խեթացող ազգի հետ ասելով. «Հայր, ներիր նրանց մեղքը, քանի որ չգիտեն ինչ են անում»։ Եվ ապա իրեն զոհ մատուցեց հորը, իբրև անուշահոտություն։ Ոմանք համարում են, թե այս խոսքը միայն քահանաների համար ասվել, ովքեր Սուրբ Սեղանի սպասավորներ են, սակայն ճիշտը այն է, որ այն վերաբերում է բոլորին, որովհետև պատարագը ոչ միայն ողջակեզն է, ինչպես հին ուխտում, կամ մեր տիրոջ մարմնի և արյան ընծայումը, այլև աղոթքն է, ըստ այսմ, օրհնության պատարագը փառավորում է ինձ։ Ձեռքերից բարձրացումը երեկոյի պատարագ։ Պողոսն էլ ասում է. «Ձեր մարմինը պատրաստեք իբրև կենդանի պատարագ, որը ձեր բանական սպասավորությունն է»։ Այս խոսքը վերաբերում է նաև աղոթքին, որպեսի մարդը նաև համարձակվի ասել. «Ներիր մեզ մեր մեղքերը, ինչպես մենք ներեցինք մեր հանդեպ մեղանչածներին»։ Իսկ այս պատարագի զոհասեղանը սիրտն է, որի մեջ է պետք մտնել ու աղոթել ըստ տիրոջ խոսքի։